Բարեբարեկամներ, երեք մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղում մարտիկ փակել էին ադրբեջանական Շարասյան ճանապարհը, որն ուղեկցում էին խաղաղապահները։ Այսօր իմ զրուցակիցը այդ իրադարձություններին մասնակցած Միքայել Սողոմոնյանն է, արդարություն կուսակցության համանախագահը։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք եւ մեր հեռուստադիտողին կպատմեք, կփորձենք միասին բացահայտել, թե ինչ է տեղի ունեցել, որոնք են դրա դրդապատճառները եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ ընդհանրապես ինչ նպատակ ուներ այդ ակցիան։ Դուք բանակցել եք նաեւ ռուս խաղապահների հետ, եթե չեմ սխալվում։ Ինչ է տեղի ունեցել Դրմբոնում, ինչու են մարդիկ փակել ճանապարհը։ Բարև ձեզ, եկեք Լուսինե, ցելսերեմ շնորհակալ հրավերի համար։ Երեկվա միջոցառմանը իմ մասնակցությունը կապված է եղել մեր համակարգացիների, մեր բնակիչների բազմաթիվ դիմում բողոքների հետ, որոնք մանավանդ ապրում են այդ ենթաշրջանում եւ որտեղով Արցախը Հայաստանի հետ կապող մայրուղին, Վարդենիս քաղաքով կապող մայրուղին օգտագործում է ադրբեջանական շարասյունները քարվաճարի շրջան տեղափոխվելու, երթևեկությունը կազմակերպելու խաղաղապահ ուժերին ուղեցությամբ, եւ բնակիչները դիմել են մեր կուսակցության գրասենյակ, բայց հենց սկզբից նշեմ, որ այս ակցիան մեր մասնակցությունը կուսակցական քաղաքական գործունեության հետ որևիցե կապ չունի։ Մենք մեր համախոհների հետ, մեր ընկերների, գործընկերների հետ, որոնք ներկայացնում են տարբեր շրջանակներ, տարբեր քաղաքական հայեցներ ունեն, եւ տեսել ենք, որ այդ դիմում բողոքների մեջ կան նաև վտանգավոր ելևէջներ, որովհետև այդտեղ ապրող բնակիչները մանավանդ այս արհավիրքից, այս իրավիճակում հոգեբանական այս մեծ ստրեսի մեջ գտնվող մեր բնակչությունը մանավանդ այդ տարածաշրջանում, ինչպես նաև Արցախի տարբեր բնակավայրերում ապաստան են գտել մեր լքված գյուղերի բնակիչները, նրանք ուրեմն կարող են նաև ավելի վտանգավոր քայլերի գնալ, քանի որ այնտեղ կային նաև երիտասարդներ տակարյուն, մանավանդ ադրբեջանական շարասյունը անցնելու ժամանակ այդ ավտոմեքենաներից անվայել վիրավորական շարժումներ, խոսքեր են շպրտում մեր բնակիչների հասցեին, եւ կարող էր տեղի ունենալ նաև ոչ ցանկալի միջադեպեր, որը հեղեկելներ անկախատեսելի հետևանքներով եւ խոսքը ոչ միայն երեկվա Շարասյան մասին է, այլ այդ երևույթները բարբերական։ Երեկվա այդ Շարասյան անցումը դա առաջի դեպքը չի եղել։ Անցած շաբաթվա ընթացքում մի քանի անգամ էլի տասնյակ մեքենաներով Շարասյան է եղել անցնելուց, այդտեղ երկու ուղղություններով աստորեն նրանք իրենց բեռները փոխադրում են քարվաճարի շրջան եւ այդ նույն դատարկ մեքենաները հետ են գալիս։ Ուրեմն, ելնելով նման իրավիճակից եւ ցանկանալով խուսափել ավելորդ տհաճ միջադեպերից, մենք ներկայացել ենք մեր գործընկերների, մեր համախոհների հետ նաեւ, այդտեղ եթե նկարահանումներ եղել են մարդիկ հեռախոսներով, ապա երևի թե, քանի որ մեր երկիրը եւ տարածքով եւ ժողովրդի քանակով փոքր է, շատերի դեմքով իրաճանաչում ենք, երևի այնտեղ նկատել ենք, տեսել ենք, որ նաև կան այլ գյուղերի բնակիչներ։ Ես նշեցի, որ մեր համաերկրացիները, որոնք լքել են իրենց բնակավայրերը եւ քաղաք Ստեփանակերտում եւ Արցախի տարբեր բնակավայրերում նաեւ հանգրվանել են, ու այդ ակցիայի ժամանակ իհարկե եւ այն տրանսպորտային միջոցները, որոնք երկ կողմանի շարժվում էին այդտեղ, նաեւս կանգնել են եւ միացել են այդ ուրեմն խաղաղ ակցիային, փակելով ճանապարհը։ Երեք խաղապահները ուղեկցում էին Շարասյանը։ Միշտ են խաղապահները ուղեկցում, թե լինում են դեպքեր, երբ ավտոշարասյանը բնակիչների ասելով, այո, խաղապահները միշտ ուղեկցում են այդ Շարասյունը,
Եվ փաստորեն մենք ներկայանալով այնտեղ փորձել ենք ավելի ցիվիլ կերպով ներկայացնել ժողովրդի պահանջը։ Իմ ձեռքի տակ կա մեզ բոլորիս հայտնի Եռակողմ հայտարարությունը Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ ասեմ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության ներկայացուցիչների ստորագրությամբ այդ հայտարարությունը, որտեղ նշվում է, որ պետք է բացվեն բոլոր տեսակի տնտեսական եւ տրանսպորտային կապերը, ապահովել երկու ուղղություններով բնակչության, բերների, տրանսպորտային միջոցների անարգել երթևեկությունը։ Փաստորեն ստացվում է, որ այդ ճանապարհը օգտագործվում է միայն ադրբեջանցիների կողմից, և Արցախի բնակիչները հնարավորություն չունեն օգտվելու այդ ճանապարհից, ասենք Մարտակերտի այդ ենթաշրջանի բնակիչները, ասենք Գետավան գյուղի կամ նույն Դրմբոն գյուղի բնակիչները, որպեսզի հասնեն Հայաստանի Հանրապետության Վարդենիս քաղաքը, փաստորեն մի մեծ շրջան պետք է գործեն 500-600 կիլոմետր, 60 կիլոմետրի փոխարեն։ Այսինքն երեք ներկայացված պահանջը վերաբերում էր ոչ թե ադրբեջանական շրասյուների երթևեկությունը արգելակելուն, այլ նաև նրան, որ Վարդենիս Մարտակերտ մայրուղին օգտագործվի նաև հայերի կողմից։ Այո, դուք միանգամայն ճիշտ եք, այդ մեր պահանջը ձևակերպել է, ժողովրդի պահանջը ձևակերպել է հենց այդ տեսանկյունից, և ուրեմն այդ խնդիրը դրել ենք, պահանջը դրել ենք Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի հրամանատարության առաջ, որպեսզի իրականացվի նաև այդ Եռակողմ հայտարարության այդ կետը, այսինքն երբ հնարավոր է, կարելի է և օգտագործում է այդ ճանապարհը այդ տրանսպորտային միջոցների բերների փոխադրումը ադրբեջանական կողմի համար, պետք է նաև ապահովի անվտանգ ու անարգել երթևեկությունը երկու ուղություններով նաև Արցախի բնակիչների համար։ Այնտեղ երբ ասում եք տվել եք խաղապահ ուժերի ղեկավարությանը, նկատի ունեք գեներալ Մուրադովին, թե այն սպան, որ բանակցում էր ձեզ հետ Դրմբոնում, նրա միջոցով պիտի փոխանցվի հրամանատարին։ Այդ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը փաստորեն իրենց այդ հայտարարությունում նշված է որպես Լեռնային Ղարաբաղում խաղապահ ուժերի զորախումբ, ուրեմն այդ զորախումբը ունի մեկ հրամանատարություն, որի հրամանատարն է գեներալ լեյտենանտ Մուրադով, բայց երեկ այդ շարասյունը ուղեկցում էր ուղեկցող սպան գեներալեր կոչումով, որը ուշադիր լսեց մեր բողոքը, մեր ներկայացրած պահանջը, ուրեմն բացատրեց, որ ինքը իրավասուչի նման հարցերի ինքը ընդամենը կատարում է հրամանները, և այդ խնդիրի լուծումը կախված է և հրամանատարության, և ավելի շատ քաղաքական ղեկավարության համաձայնվածության հետ, և խոստացա, որ ինքը անպայման մեր պահանջը, մեր ժողովրդի պահանջը, մեր բողոքը կներկայացնի, մենք գրավոր ձևով նաև ակցիայի մասնակիցների մի մասը ստորագրել էին այդ բողոք պահանջի գրության տակ, ինքը կներկայացնի հրամանատարությանը, և հուսով ենք, որ հույս ենք պահում, որ փաստորեն ինչ-որ մի ձևի դրական լուծում կստանա և կապահովի նաև այդ տրանսպորտային կապը Հայաստանի Հանրապետության հետ, փաստորեն Արցախը, Վարդենիս, այդ Ստեփանակերտ Վարդենիս այդ մայրուղու միջոցով։ Սա հանրային, ինչպես դուք եք ներկայացնում, սա հանրային պահանջ էր, բայց հետաքրքիր է, դիմել են Դրմբոնի և շրջակա գյուղերի բնակիչները մեր իշխանություններին, որոնք ուղղակի կապ ունեն նույն խաղապահ զորախմբի հրամանատարության հետ։ Հնարավոր չէր այս խնդիրը կարգավորել, ասենք արդ գործնախարարության միջոցով, բանակի կամ ոստիկանության, կամ ավելի բարձր, նույն անվտանգության խորհրդի կամ նախագահականի ուժերով, երբ այսպես
ուղակի բանակցությունների գնաց ժողովուրդ, ինչով բացատրել այս հանգամանքը։ Ճիշտ ասած, գիտեք, այսպեսի Ղարաբաղյան ասած ված կա, չէ՞, որ մինչև երեխան չլացի, մայրը չի կերակրել։ Այսինքն, ամեն ինչ թողնել իշխանությունների իրավասության տակ, ամեն ինչ սպասել, որ իշխանությունները կամ այլ իշխանական կառույցներ այդ տարբեր հարցեր կկարգավորեն, ինչ-որ մի տեղ նաև ճիշտ չի, բայց մենք որպես քաղաքացիներ, ժողովուրդը որպես ժողովուրդ, ինչ-որ մի ձևի պետք է ինքը իր իրավունքները պաշտպանի, ինքը իր պահանջները դնի նաև մեր իշխանությունների և նաև խաղաղապահ ուժերը, որոնք պաստորեն իրականացնում են այդ խաղաղապահ առաքելություն։ Եվ քանի որ մենք այդքան էլ չենք հետաքրքրվել այդ մարդիկ, որոնք դիմել են մեզ նման հարցով, այդ հարցը այլ կառույցների հետ քննարկվել է, այդ հարցը բարձրացվել է պետական իշխանությունների առաջ, թե չէ, մենք համարել ենք, որ բնակիչներին մանավանդ այս արհավիրքից հետո նման ծանր իրավիճակում հոգեբանական մեծ ստրես տարած մարդկանց չի կարելի հուսախապ անել, ասել, որ դուք գնացեք իշխանությունների մոտ, երբ գնացել են կամ չեն գնացել, մենք այդ հարցը այդքան էլ չենք կարևորել, կարևորել ենք, որ պետք է ժողովրդին ինչ-որ մի ձևի աջակցություն ցույց տալ, որպեսզի ժողովուրդն էլ ինքը հասկանա, որ նաև ինքը պետք է պահանջատեր լինի իր իրավունքների ապահովման, իրավունքների պաշտպանության հարցում, և նաև ինչ-որ մի ձևի այս վախի, այս ընկճվածության մթնոլորտը մարդիկ որպեսզի կարողանան դուրս գալ և հասկանալ, որ նաև պետք է մենք ինքներս պահապահովենք, պահանջենք մեր իրավունքները, մեր նաև ինչու՞ չէ անվտանգությունը, և ամեն ինչ թողնել իշխանությունների վրա, որ ես չեմ ուզում ծավալել այդ թեմայով, այնքան են խոսում տարբեր հարթակներում, պարտված իշխանությունը, պարտված իշխանության հոգեբանությունը, նրանց հոգեբանական լեգիմիմությանը, լեգիտիմության աստիճանը, այդ հարցերը այսօրվա խոսակցության թեմա չի, մանավանդ մեր կուսակցության համանախագահները, մեր պատգամավորները տարբեր հարթակներում, տարբեր լրատվական միջոցներում արտահայտել են մեր դիրքորոշումը, մեր խմբակցության պատգամավորները ազգային ժողովում իրենց ելույթներով, իրենց հարցադրումներով, հարցապնդումներով այդ հարցին մարզականին անդրադարձել են, և մենք չեմ ուզում ասենք մտնել այդ թեմայի տակ։ Վերջին ձգձգման 30 տարվա ընթացքում ադրբեջանական կողմ անընդհատ փորձում էր իշխանությունների մակարդակից հակամարտության կարգավորումը իջեցնել հասարակությունների երկխոսության և համայնքների երկխոսության մակարդակ։ Չեք կարծում, որ նման քայլերը, երբ հանրությունը ինքն է գնում իր հարցերը լուծելուն շրջանցելով իշխանությունը, կարող են բերել նրան, որ ադրբեջանական կողմից հակընդդեմ քայլ լինի և իրենք էլ սկսեն նույն ձև հասարակություններին առաջ մղելով, հանրային կարծիքը բարձրացնելով, վերջապես գալ հասնել նրան, ինչին ձեր կուսակցությունը դեմ է լիովին համատեղ բնակության կամ չգիտեմ ինչ-ինչ այլ հարցերին։ Ուրեմն, գիտեք, ջրհեղից հետո վախենել, որ մենք անձրևի տակ կլինենք, ինքը մի քիչ դիցաղելի է, երբ ժամանակին, նորից եմ կրկնում, այդ թեման այնքան արծարծված ու խորն է, ճիշտ ասած չեմ ուզում մտնեմ, թե կուս կարող ենք նաև բանավիճել կամ այդ թեմայի սուրճը, երբ ժամանակին հենց այդ թեզը, երբ իջեցվում էր Արցախի սուբյեկտայնությունը հասարակությունների երկու ժողովուրդների ներկայացուցիչների մակարդակում, դրա վտանգավորության աստիճանը, դրա հետևանքների մասին նաև մեր կուսակցությունը, մեր կուսակցության կուսակից ընկերները, ինչու՞ չէ նաև Վիտալի Բալասանյանը, որին մենք առաջադրել ենք նախագահի թեկնածու 20 թվականի ընտրությունների ժամանակ, երկու տարուց ավելի բարձրաձայնել էր այդ վտանգների մասին, երկու տարից ավելի զգուշացրել էր մեր հասարակությանը,
ինչ է նախապատրաստում, ինչպիսի փորձություններ է մեզ սպասում, բայց ցավոք սրտի մեր հանրությունը հայ ժողովուրդը ականջալուր չեղավ դրան, և շատ ափսոս և ցավոք սրտի, որ այդ ուզգշացումները, այդ վտանգների մասին բարձրաձայն ասացները իրականություն դարձան, և այսօր վախենալ, որ կներեք, էլ ինչ պետի մեզ փորձություն լինի, էլ ինչ պետի կատարվեր մեզ հետ, այսինքն դրանից առավելը կլիներ լրիվությամբ հայ ժողովրդին բնաջնջելը արցախահայության և արցախ հայաթափել, և ես չեմ էլ կասկածում, որ հենց պլանները եղել են այդտեղ։ Հա, հիմի գամ ձեր այդ, ուրեմն վերադառնամ այդ մտավախությանը, հասարակությունը կամ երեկվա այդ ակցիայի նպատակ չի ունեցել արգելափակել ադրբեջանական կողմի տեղաշարժելը, մանավանդ որ մենք այդ շրջանները հետ ենք վերադարձրել, և պարզ է, որ այդ շրջաններում, ասենք, բնակչությունը վերադարձը կամ այդ բնակավայրերում, այդ շրջաններում որևիցե շինարարական աշխատանքներ կատարելը կամ եւ այլն, այսօրվա ուրեմն դարել է իրականություն, և ասենք ադրբեջանական հասարակությունը ինչ պետք է անի, մենք ադրբեջանի տարածքով ոչ մի երթևեկություն, ոչ մի տեղաշարժ չունենք, ասենք ունենք միայն կապը Վերձորով Հայաստանի Հանրապետության հետ, այդ 5 կիլոմետրանոց այդ միջանցքը, որը խաղաղապահ ուժերի վերահսկողության տակ է գտնվում, և այստեղ վտանգ չկա, վտանգը հենց այդ նման վտանգների Երևան գալու նպատակով էլ, որպեսի նման երևույթներ չլինեն, որը վեր կացվեր ավելի բարդությունների, մենք երեք ներկայացել ենք, և մեր ժողովրդի ներկայացուցիչների հետ միասին փորձել ենք քաղաքակիր ձևով այդ հարցին ինչ-որ ձևի լուծում տալ։ Մի մեկ օր է անցել, որևէ տեղից արձագանք ունեք մեր պետական օղակներից կամ թե կուս խաղապահությունից, մենք դեռ ոչ մի տեղեկություն համեայն դեպս ես չունեմ, և երևի թե կփորձենք հրամանատարության հետ Ռուսաստանին Դաշնության խաղաղապահ ուժերի հետ կապված, և գուցե եթե իրենք քննարկումներից հետո ինչ-որ ինֆորմացիա կտան մեզ այդ հարցի լուծման վերաբերյալ։ Փաստորեն տարածքների Ադրբեջանին փոխանցելու հետևանքով ներղարաբաղյան մի շարք ճանապարհներ դարձել են մեզ համար անցանելի, քանի որ դուք մասնակցություն եք ունեցել այս ակցիային, ուզում եմ հարց տալ, արդյոք քաղաքական մակարդակում, կուսակցության մակարդակում չեք պատրաստվում քննարկման նյութ դարձնել, օրինակ ձեր հայրենի գյուղից դեպի Ստեփանակերտ ակնայով եկող ճանապարհի կամ Մարտակերտից ակնայով Ստեփանակերտ եկող ճանապարհների երթևեկության վերականգնման հարցը, որտեղ բավականին մեծ խնդիրներ են առաջացել նույն մարտակերտցիների համար, օրինակ, եթե այո, այդ խնդիրը, եթե Բերդաշեն Ստեփանակերտ ավտոճանապարհն այնքան էլ չի երկարել, բայց Մարտակերտ Ստեփանակերտ ճանապարհը կրկնակի այդ խնդիրը գոյություն ունի, իհարկե, այդ հարցերով ինչքան ես տեղյակ եմ զբաղվում եմ, և անվտանգության խորհրդի քարտուղարը, ուրեմն ռուսական զորախմբի հրամանատարության հետ, իհարկե այդ շատ լուրջ, քանի որ իհարկե մեր երկիրը բոլորս էլ ուրեմն գյուղերի հետ կապ ունենք, մեր գյուղերից ենք, ուրեմն մեր ծնունդով և հարազատներ ընկերներ, այդ խնդիրը իրոք գոյություն ունի, եթե անգամ այն ճանապարհները, որոնք լրիվ փակ չեն, ինչ-որ մի ձևի հնարավոր է, բայց կան խոչընդոտներ վտաններով լի, իհարկե այդ հարցը եւս մեր ուրեմն չեմ ասի օրակարգում, բայց մեր տեսադաշտում կա, և խնդիրը մենակ փաստորեն, քանի որ այդ հատվածում հասունանում էր ինչ-որ դահաճ երևույթներ, դրա համար հենց ներկայացել ենք այնտեղ, և այդտեղից է սկսվել, և երեկվա մեր այդ, ասինքն առաջի ուրեմն մասնակցությունը նման ուրեմն խնդիրների լուծման նաև ուղղված են այն բանին, որ այդ տարածքներում տարբեր գյուղերում գտնվող մեր տարահանված բնակչությանը ինչ-որ մի ձևի դուրս բերել այս կրկնում եմ ստրեսային, այս վախի մթնոլորտից, և պայմաններ ստեղծել, և ինչու՞ չէ նաև հոգեբանորեն պատրաստել, որ մեր ուրեմն այդ փախստականները, թե՞ կուս չեմ ուսում այդ բառը
օգտագործել, բայց վերադառնան իրենց հայրենի բնորանները, իրենց հայրենի տները, օջախները եւ ուրեր առաջ Ստեփանակերտում ստորագրահ հավաք է սկսել այդ պահանջով։ Այո, մենք փաստորեն նաեւ դիմում ուրեմն բողոք դիմում պահանջարկ ենք ներկայացրել եւ ուրեմն Ռուսաստանի Դաշնության նախագահին եւ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահներին եւ առանձին ուրեմն Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի հրամանատարին եւ ստորագրահավաք, որպեսզի լավ հասկացանք պատերազմը, հասկացանք ինչքան էլ ցավալի լինի այս պարտությունը, այս ուրեմն դաժան իրականությունը, բայց նաեւ պետք է մանավանդ ասենք այդ երակողմ հայտարարության մեջ նշվածը, փաստորեն փախստականների, տեղահանվածների վերադարձը իրենց բնորանները, բնորանը մենք այդ պահանջը դրել ենք եւ այս ստորագրահավաքը կազմակերպում ենք նաեւ, որպեսզի իրոք հնարավորություն ստեղծվի անվտանգ ուրեմն ապրելու իրենց հարազատ օջախներում եւ փաստորեն մեր բնակչությանը պատրաստել, որ իրենք պատրաստ լինեն հոգեբանորեն վերադառնալ իրենց գյուղերը, որտեղ մենք շատ տեղերում ունենք նաև, որ խոսքը միայն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի բնակավայրերի մասին է, թե նաև Քաշաթաղի շրջանի, Նոր Շահումյանի շրջանի ու նաև մեր պատմական Շահումյանի շրջանի մասին։ Փաստորեն երրակողմ այդ հայտարարության մեջ տարածքներ չի նշված, որտեղ պիտի վերադառնան։ Հասկացվում է, ասենք, բոլոր տեղերում, բայց առաջնահերթ փաստորեն մենք գոնե Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի այս տարածքներում մեր, այսպես ասած, պապենական գյուղերը, որտեղ որ կային Իսկ Շահումյանի շրջանը, Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը հրճակվեց մարզի եւ Շահումյանի շրջանը։ Ես հասկանում եմ, Լուսինե, որ շատ ժամանակ իհարկե դա վերաբերում է նաեւ Շահումյանի շրջանին, դա վերաբերում է նաեւ Ադրբեջանի այն քաղաքները, որտեղ ուրեմն հայաբնակ մեծ բնակչություն կար, հայերի մեծ, ուրեմն Բաքու, Սումգայիթ եւ այլն, բայց փաստորեն դա կախված է երևի թե տվյալ քաղաքացիների, տվյալ մարդկանց ցանկությունից, ցանկանում են այդ մարդիկ վերադառնալ իրենք իրենց ձեղապահով են զգում, թե չէ, ասենք կարող են խոստումներ տալ խոսքերով, ապահովում է քաղաքը, բնակչության քաղաքացիների անվտանգությունը եւ այլն եւ այլն, բայց հոգեբանորեն մենք պատրաստ ենք վերադառնալ այդ բնակավայրերը, թե չէ, բայց քանի որ ասենք այդ նախկին սովետական ժամանակաշրջանում այս բնակավայրերը գոնե եղել են լրիվ ուրեմն հայաբնակ, այսպես ասենք, ու չհաշված մի քանի գյուղեր, որտեղ կային միասնական ինչ-որ բնակություններ, փաստորեն մենք նաև այդ հարցն ենք բարձրացրել քիչ առաջ նշված այդ դիմում պահանջարկին և խաղաղապահ ուժերի հրամանատարությանը և Ռուսաստանի նախագահին ու ԵՀԿ Մինսկի համանախագահներին, որտեղ մենք նշել ենք, որ և Քարվաճարի, և Բերձորի, և Շահումյանի շրջանի Մարտակերտի որոշ գյուղերում փաստորեն այս մարդիկ տեղահանված են և Շահումյանի շրջանից, և Կիրվաբադից, և Սումգայիթից, փաստորեն այս մարդիկ ընդամենը մի 30 տարվա ընթացքում արդեն երկրորդ անգամ են տեղահանվում, լքում իրենց բնակարանները, իրենց օջախները։ Իհարկե այդ մասին անպայման մենք բարձրաձայնել ենք, այդ հարցը ևս դրված է այն ուժերի առաջ, որոնք այս կամ այն ձևով մասնակցում են մեր տարածաշրջանում կայունությունը, խաղաղությունը ապահովելուն կամ մեզ, ասենք երկարատև այս խաղաղությունը ապահովելու եւ առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի որոշակիացման հնարավոր է արդյոք տեղահանվածների հարցը լուծել, որովհետեւ եթե գոնը մեր մտապատկերում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը տա կունենա եւ ունի իր կարգավիճակը, ապա երակոմ հայտարարություններից հետո նույն Քարվաճարը, նույն Քաշաթաղի շրջանի նախկին շրջանները մեզ շատ լավ հասկացնել տվել են, նույն Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը հասկացնել է տվել, որ դրանք Ադրբեջանի հանրապետություն են
Արդյոք մենք պետք է մեր հայրենակիցներին նախապատրաստենք Ադրբեջանի Հանրապետությունում ապրելուն։ Տեսեք, նորից վերադառնում ենք ավելի գլոբալ հարցին, իհարկե ուզած չուզած այդ հարցը օդի կախված հարց է, եւ թեկուզ ասել եմ, որ ես այսօր փաստորեն, քանի որ թեման այդ չէր, չեմ ուզում մտնել այդ հարցերի քննարկման, բայց ստիպված եմ ասելու, միջև այս ապիկար ապաշնոր պարտված իշխանությունները չհեռանան, այս հարցերը չի լուծվելու, չի կարող պարտված, հոգեբանորեն պարտված, եսին պատերազմում պարտված նման իշխանությունը մանավանդ Հայաստանի Հանրապետության մեջ, Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը քաղաքական նման իրենց գործողությունները այս տարիների ընթացքում տեսել ենք, որ եղել է ուղղված հենց այս օրվան, ինչին մենք այսօր իրականության մեջ ապրում ենք, եւ նույնը վերաբերում է Արցախի Հանրապետության ղեկավարությանը։ Գիտեք, չի կարող այն նվաստացումը, այն վիրավորանքները, որ հասցվում է մեր թշնամի երկրի ղեկավարության կողմից, ինչու՞ չէ նաև Ռուսաստանի Դաշնության լրատվական միջոցներով մեր ղեկավարության հասցեին, այս մարդիկ կամ այս մարդը կարողանա հավասարը հավասարի հետ բանակցի թե թշնամի, թե միջնորդ երկրի ղեկավարների հետ։ Մինչև այս խնդիրը չլուծվի, այս թնջուկը չլուծվի, չվերջանա, մենք երևի թե այս ունենալու ենք, երևի թե չեմ ուզում ինչ-որ ավելի վատ բան ասել, բայց գուցե ավելի վատ հետևանքներ ենք սպասում, բայց գոնե մենք ինքներս պետք է փորձենք գոնե Արցախում եղածը պահպանելու, ժողովրդի անվտանգությունը ապահովելու, եթե մենք չգանք նրան, որ ամեն մեկը իր պարտականությունների, իր բարոյական կատարումը և մեր սերունդի հետագա դաստիարակումը, դա դպրոցից, մանկապարտեզից, որ պետք է մտցվի, որ նորից եմ կրկնում, հայրենասիրությունը դա մարդու հայության գիտակության մեջ մտցնելը չի, որ դու միայն հայրենիքի համար զոհվելն է, ընդհակառակը պատրաստ պետք լինես դրան, բայց ընդհակառակը հայրենիքի շնորհասման, հզորացման համար պետք ապրես, եւ պատերազմում պետք է ոչ թե գնա զոհվելու համար, այլ հաղթելու ու ճշնամուն ոչնչացնելու համար։ Շնորհակալ եմ, որ այսօր այստեղ էինք, բարեկամներ, այսքանը հիշեցնեմ, որ այսօր դեմարդեմ զրուցել ենք հարցարություն կուսակցության համանախագահ Միքայել Սողոմոնյանի հետ, ով երեկ դրմբոնում էր և բանակցել է ռուս խաղապահների հետ կապված Մարտակերտ Վարդենիս ավտոճանապարհի նաև հայերիս կողմից օգտագործվելու հարցի հետ։